Վայ, մեր ժողովուրդը ինչ մեղքի համար այսօր ընկե չեմ հասկանում։ Փաստորեն, որ Նիկոլ Փաշինյանը ադրբեջանական տերմինով ադրբեջանցիների պահանջով Նախճիվան պետք է ասի, դրա համար էլ են նախկինները մեղավոր։ Պարոն Արարատ Միրզոյանը այստեղ է, պարոն Միրզոյան, Մելիք Բախշյանը եւ մի խումբ պատմաբաններ ժամանակին Հայաստանի եւ հարակից շրջանների բառարան են կազմել, ակադեմիական հրատարակությունը։ Մի անգամ տվեք թող տեխնիկական խնդիր։ Շարունակեք։ Այդ բառարանը մի հատ տվեք թող տեսնի Նախիջևանը ինչ է։ Իրականում դիմում եմ Տրթած Սարգսյանին, Արարատ Միրզոյանին, Սուրեն Պապիկյանին, առաջարկում եմ վաղը մյուս օրը բոլորս մեր դիպլոմները, իմ ու Տրթատինը Արևելագիտության ֆակուլտետի թուրքագիտության բաժնի ձերապատմության բերենք այստեղ վառենք, որովհետև այն ինչ որ մեզ ուսուցանել է ակադեմիկոս Ռուբեն Սաֆրաստյանը, պարզվում է կեղծ է։ Ռուբեն Սաֆրաստյանը, որ հատորներով աշխատություններ ունի Թուրքիան, իբրև ցեղասպան պետություն, ուր հիմնավորում է, թե դա պետական քաղաքականությունն է, ջուրն է լցվում, որտեղ Նիկոլ Փաշինյանը գալիս է Սամբյոնից թուրք պատմաբանների թեզերը շաղատալիս իլուր ամբողջ աշխարհին։ Հիմա հարցս, դուք մի քանի տարի առաջ ասել եք, որ Հայաստանում անկլավ չկա, ինչ որ փաստաթղթեր կուսումնասիրենք, պնդում եք, որ Տիգրան Աշենի հարցում որևէ խնդիր չկա, կոնկրետ կասեք, այդ ինչ փաստաթուղթ ձեզ տվեցին, Մհեր Գրիգորյանին տվեցին, որ դուք այլևս անթաքույց հրապարակային խոսում եք Տիգրան Աշենը հանձնելու, չհաշված մյուս անկլավների անուններ եք տալիս հանձնելու մասին։ Շնորհակալ եմ հարցի համար, ընդհանրապես իմ խնդրումը ոչ թե Նախճեվան կամ Նախճեվանն է, շատ կարևոր է, որ մենք նոր միջպետական էթիկա ձևավորենք։ Իմ խնդրումը, ես այդ արտահայտությունը օգտագործում եմ ուրիշ բանի համար, որպեսզի մենք նոր միջպետական էթիկա ձևավորենք եւ Սևանա լճի հետ կապված ուրիշ որևէ տերմինաբանություն չօգտագործվի։ Սրա մասին է խոսքը։ Մեր խնդրումը գիտեք որն է, որ մենք Արարատի մարզի Արարատ գյուղին ասում ենք դավալու, իսկ Քյարքին ասում ենք Տիգրանաշեն։ Մեր խնդրումը է դա։ Ես Իջևանից եմ, իմ խնդրեմն է նա, որ միջև հիմա Իջևանում խոսելիս Այգեովիտ գյուղին ասում են Ուզունթալա, իմ խնդրեմը դրա հետ է։ Որովհետև էսա հայրենիքից դուրս հայրենիք փնտրելու, որ մենք ման ենք գալիս գլոբուսի վրա մի հատ բան գտնենք, որ ասենք, որ դա, չգիտեմ, մի հատ անուն դնենք, ասենք, էլի տենց անուններ, բայց մեր հայրենիքի ներսում ասում եմ, մարդկանց հետ խոսում եմ, ասում են, որտե՞ց է, դավալեցի եմ, ժողովուրդ ինչ դավալու։ Իջևանում խոսում են, ասում են, հարց եմ տալիս, ասում եմ, այդ տղեն որտից ասում են ուզունթալցի է։ Իմ խնդրումը դրա հետ է։ Եվ էլ եմ ասում, պետությունը ուրիշ բան է, պետական էթիկան ուրիշ բան է։ Իմ խնդիրը նրա հետ է, որ Հայաստանի Հանրապետության ինքնիշխան տարածքի համար եւ մենք եւ ուրիշները օգտագործեն այն անունը, ինչ որ լեգիտիմ վերաբերվում է իրան։ Այդ թվում Հայաստանի ներսում, այդ կուլտուրան իրար հետ կապ ունի։ Ինչ ենք մենք մինչև հիմա ասում դավալու։ Հաջորդը, այո, Հայաստանը եւ Ադրբեջանը իրար տարածքային ամբողջականությունը ճանաչել են 1991 թվականի Ալմաթայի հռչակագրի հիման վրա։ Ալմաթայի հռչակագրի ստատուս քվոն արտահայտող քարտեզներն են 74-ից 78 թվականի քարտեզները խորհրդային միության, որոնք հերթապահության ընթացակարգ են անցել 79 թվականին։ Հայաստանի 29743 քառակուսի կիլոմետր տարածքի հաշվարկի մեջ չեն մտնում այն անկլավները, որոնց մասին ասել եմ։ Որն է այն փաստաթուղթը, դա այն քարտեզն է, որով մենք միմյանց տարածքային ամբողջականությունը ճանաչել ենք, որովհետև գնալ ձեր ասած տրամաբանությամբ նշանակում է հրաժարվել Արցվաշենից,
Նշանակվում է հրաժարվել այդ թվում են ջերմուկի են տարածքներից, որոնց մասին դուք եւ մենք անընդհատ կարևոր ենք համարում խոսել։ Նշանակում է հրաժարվել սահմանի գոյությունից, այլ բան, թե որն է այդ հարցը լուծելու մեթոդաբանությունը։ Հետագա հարցերի ընթացքում համոզված եմ, ես ավելի մանրամասն կասեմ, թե որն է այդ հարցերը լուծելու մեթոդաբանությունը եւ այդ որն է ճիշտ տակտիկան այդ հարցը լուծելու։ Արձագանք։ Պրոբլեմը լրիվ ուրիշ տեղ է։ Պրոբլեմը գիտեք որտեղ է, որ Նիկոլ Փաշինյանը Երևանի պետական համալսարանի դիպլոմը ստացել է վարչապետ դառնալուց հետո։ Ու 7 տարի նույն դասարանում է մնացել։ Պրոբլեմը տեղ է։ Հիմա որ ասում եք Նախճեվանն ասում Ալիևը չնեղանա, այդ դեպքում ցեղասպանություն մի ասեք, թուրքերը նեղանում են։ Ասեք չարդ է, ոնց որ շատ հաճախ ասում եք։ Նայեք, պրոբլեմը դեղ է, որ 8 տարի այս երկրի վարչապետի աթոռին նստած եք, բայց 2 տարի առաջ նոր եք պարզել, որ սեպայով կոնյակ բառը չպետք է օգտագործել։ Գիտեք, ասեմ, 237 հոդվածն է սեպայի, որը 25 տարի ժամանակ է տալիս Հայաստանում կոնյակի անունը փոխելու եւ մեծ նաեւ ներդրումներ է ենթադրում։ Եվ վերջում դուք որ դատական համակարգի վրա մուննաթ եք գալիս, նայեք հակակոռուպցիոն դատարանը ձեր ժամանակ է եղել։ 322 դատավոր դուք եք նշանակել, Մասիս Մելքոնյանին դուք եք դատավոր նշանակել, Հանրապետություն կուսակցության անդամին, որը 2 անգամ քրեական հեղինակությանը կալանքից ազատում է, վերաքննիչով նորից հետ են տանում բան։ Ումն է այդ կաստան, ումն է եթե ոչ ԿՊԻ-ն, որ այստեղ SMS-ով մարդկանց դեմ քրեական գործեր են անում։ Ավարտեք։ Ես դες համար լուր ունեմ, ես Երևանի պետական համալսարանի դիպլոմ չունեմ։ Ես ունեմ Երևանի պետական համալսարանի ստուգման գրքույկ, որտեղ բացի գերազանցից ուրիշ գնահատական չկա։ Ես 5 տարի սովորել եմ Երևանի պետական համալսարանում եւ բացի գերազանցից ուրիշ որևէ գնահատական չեմ ստացել։ Եվ ես ոչ վարչապետ, ոչ падգամավոր լինելուց հետո, ոչ դրանից առաջ փորձ չեմ արել։ Ինչ վերաբերվում է, եթե ես չպատասխանեցի հարցին, դուք էլ չպատասխանեցիք ամենակարևոր հարցին։ Ինչու ենք մենք միջև հիմա ասում դավալու։ Ինչ ենք ասում դավալու։ Չեք ասում։ Պարոն Մանուկյան, դրեք, զսպեք ձեզ։ Հա, Չոբանքյար, այո։ Ճիշտ է, պարոն Մանուկյան, ստեղ իրավացիորեն նշեցին, որ այս ամբիոնից դուք եկաք ասիք Չոբանքյար այն օրը, որը հայկական անվանում չի։ Հիմա կարելի է ամբողջ կոնսպիրոլոգիա կառուցել դրա վրա։ Դուք հանձնում եք Չոբանքյարան, պարոն Մանուկյան։